Փաշինյանի հրաժարականը լինելու է ապրիլի վերջին 10-օրյակում, հրաժարականից հետո էլ վարչապետի պաշտոնակատարը Նիկոլ Փաշինյանն է լինելու, խորհրդարանական ճեպազրույցի ժամանակ ասել է իմ քայլախմբակցության պատգամավոր Արման Եղոյանը։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը սպասվող արտահերթ խորհրդարանական ընտրություններին կմասնակցի միայնակ առանց դաշինքի, ասել է Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Գորգիսյանը։ ԵԽԽՎ Հայաստանյան պատվիրակության անդամ Նաիրա Զորաբյանը ԵԽԽՎ-ին կոչ արել օգտագործել բոլոր լծակներն Ադրբեջանում պահվող հայ գերիների ազատության համար։ Հիշեցնենք, ԵԽԽՎ-ի լիագումար նիստերի օրակարգ է մտել հայ ռազմագերիների հարցի քննարկումը։ Անվտանգության խորհրդի գրասենյակ հրապարակել է 2020-ի սեպտեմբերի 30-ի նիստի արձանագրության գախնազերծված 25 վայրկյան տևողությամբ ձայնագրություն, որտեղ զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանը զեկուցում է, թե որևէ առաջընթաց հակառակորդը չի ունեցել։ Մարդու իրավունքների երաշխավորման նպատակով պետք է ստեղծվի անվտանգության գոտի։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանն ու Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը Սյունիքի մարզայցի շրջանակներում եղել են խնածախ գյուղում։ Ջաբրայելի շրջանում հայտնաբերվել է ևս մեկ զինծառայողի աճյուն։ Զոհված և անհայտ կորած զինծառայողների աճյունների որոնողական աշխատանքների արդյունքում այսօր Հադրութի շրջանում հայտնաբերվել է ևս երկու հայ զինծառայողի աճյուն։ Վարչապետ Փաշինյանն այցելել է Արցախի հերոս գեներալ-մայոր Արկադի Տեր-Թադևոսյանի կոմանդոսի գերեզման, ծաղիկները խոնարել և հարգանքի տուրք մատուցել Արկադի Տեր-Թադևոսյանի հիշատակին։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ֆինանսավորմամբ իրականացվող փողոցաշինական ծրագրի շրջանակներում մեկնարկել են շինաշխատանքները Գյումրու շինարարների փողոցում, տեղեկացնում է Գյումրու համայնքապետարանը։ Ռուսաստանի միգրացիոն նորմերում կան նոր պահանջներ։ Մեկ տարվա ընթացքում անձը առանց թույլտվության փաստաթղթերի Ռուսաստանի Դաշնությունում կկարողանա գտնվել ընդամենը 30 օր։ Հայտնել է Հայկական Կարիտաս Բարեսիրական Կազմակերպության աշխատանքային միգրացիայի ծրագրի փորձագետը։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 667-ով, բուժվածներինը 671-ով, գրանցվել մահվան ևս 24 դեպք, տեղեկացնում է Առողջապահության նախարարությունը։